Solutions-ը ընդհանուր ծրագրավորմամբ զբաղվող ընկերություն է, մշակում ենք եւ պետական կառավարման էլեկտրոնային համակարգեր եւ մասնավոր ընկերություններին ուղղված լուծումներ։ Team Solutions-ը 2020 թվականին է ստեղծվել, ուղիղ մի ամսից դառնում ենք 5 տարեկան ի դեպ։ Հիմնական 3 ուղղվածություն ենք ունեցել։ Մեկը պետական կառավարման էլեկտրոնային համակարգեր ենք մշակում եւ այդ շրջանակում համագործակցում ենք Պետական եկամուտների կոմիտեի, ֆինանսների նախարարության, միգրացիոն եւ քաղաքացիության ծառայության հետ։ Մեկ այլ ուղղություն դա հենց տելեկոմ լուծումներն են եւ այդտեղ մեր հիմնական գործընկերը Team Telecom-ն է։ Այսօր ներկայանում ենք մեր կոնտակտային կենտրոնի Զանգեզոր լուծումով։ Զանգեզորը մեծ կոնտակտային կենտրոն ունեցող կազմակերպությունների համար նախատեսված ծրագրային լուծում է։ Հնարավորություն է տալիս զանգերը ստանալ մեկ համակարգով, ունենալ, տեսնել ամբողջ պատմությունը տվյալ զանգահարողի հետ կապված, արագ արձագանքել, անմիջապես ներքին համակարգերում այլ բացել թիքեթներ, այսինքն ճկուն է ինտեգրման համար, հնարավորություն է տալիս սպասարկել ոչ միայն զանգեր, այլև էլեկտրոնային հաղորդագրություններ, սոցիալական հարթակներից ստացված հաղորդագրություններ, այդ ամբողջը մեկ համակարգի միջոցով։ Վերջին նորություններից ասեմ, Իմ ID-ի հետ ինտեգրացիան, որը թույլ է տալիս Team Telecom-ի զանգերի կենտրոն զանգահարելիս նույնականացումը անցնել Զանգեզորի IVR-ի միջոցով, այսինքն մինչ ագենտին միանալը արդեն ինտեգրացիան թույլ է տալիս հավաքել Իմ ID-ի կոդը եւ նույնականացված միանալ ագենտին։ Եվ մի կարևոր ուղղություն, որը ինձ թվում է նաև ընդհանուր Հայաստանի դիրքավորման համար է շատ կարևոր, որ մենք ավելի պրոդուկտ ուղղվածությամբ ընկերություն ենք եւ փորձում ենք ոչ թե outsource անել ռեսուրսներ, այլ պրոդուկտ ստանալ։ Եվ Զանգեզորը հենց այդ նախաձեռնության արդյունք էր, որ պրոդուկտ է, որը արդեն հաջողությամբ ներդրված է մի շարք թե պետական, թե մասնավոր կառույցներում, մասնավորապես Ամերիաբանկում, Արարատ բանկում, պետականներից ֆինանսների նախարարություն, միգրացիոն ծառայություն եւ այլն։ Այս պահին ունենք ավելի քան 30 իրականացված խոշոր ծրագիր Հայաստանի Հանրապետությունում, ավելի քան 20 գործընկեր եւ մասնավորապես Զանգեզորի մասով պլանները միջազգային շուկա դուրս գալն է։